Ես նոյեմբերի 4-ին ստորագրել եմ որոշում Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզում կրթական որակյալ ծառայությունների հասանելիության ապահովման ծրագիրը հաստատելու մասին։ Սկսում են Սյունիքի մարզի Կապան խոշորացված համայնքից, սակայն ծրագիրը ըստ էության կրթական համակարգի ամբողջական բարեփոխման մասին է։ Ոչ միայն Սյունիքի, Հայաստանի բոլոր երեխաների համար կրթությունը պետք է լինի հասանելի, կրթությունը պետք է լինի նաև որակով, որովհետև ահա թե ինչպիսի հետազոտություններ են կատարվել Հայաստանում։ Կրթական համակարգի միջով անցնելով Հայաստանի Հանրապետության քաղաքացին, միջին վիճակագրական, կարող է բացահայտել իր պոտենցիալի ընդամենը 57%։ Եվս մեկ անսպասելի բացահայտում, նույն հետազոտությունների արդյունքում պարզ է դարձել, որ տարրական, այսինքն 4-րդ դասարան ավարտած աշակերտների 35%-ը չի կարողանում կարդալ եւ հասկանալ պարզ տեքստեր։ Կապանում սկսված ծրագրի համար վարչապետն ասում է 9 միլիարդ դրամ ներդրում են անելու։ Ինչի վրա են ծախսելու այդ գումարը եւ ինչից են սկսելու։ Վահրամ Դումանյանն է պարզաբանում։ Սյունիքի դպրոցների 2/3-ը թերբեռնված է։ 100 աշակերտից պակաս ունեն։ 6 համայնքում դպրոցները պահպանվում են, մնացած 25 համայնքներում ստեղծվում ման 7 հանգույցներ, ընդհանուր 13 դպրոց։ Հանգույցների գործնեությունը ապահովելու համար առաջարկվում է կառուցել 8 ճանապարհներ, 13-ից 5-ը նոր կառուցվող դպրոցներ պիտի լինեն, նոր։ Մնացած ուրեմն 8-ը վերակառուցում կամ հիմնանորոգում։ Նախակրթարանների հարցն էլ է քննարկվում, օրինակ նույն Սյունիքում երեխաների 5.6%-ի համարը մանկապարտեզը հասանելի։ Կրթության որակի փոփոխությունը պետք է սկսել նաև այստեղից, նկատեցին գործադիրի անդամները։ Որակարգի հարցերից մեկով 2021 թվականի պետական բյուջեից գումար հատկացվեց 2 միջպետական ճանապարհների նորոգման համար։ Որոշման նպատակն է M2 Երևան Երասկորիս Մեղրի Իրան Իսլամական Հանրապետության սահման, M8 Վանաձոր Դիլիջան եւ Վահանավանք հատվածներում միջնորոգման աշխատանքների իրականացման համար կնքված պայմանագրերի շրջանակներում նախատեսել ֆինանսական միջոցներ։ Ընդհանուր գումարը կազմում է 482 302 000 դրամ։ Կորոնավիրուսային իրավիճակին գործադիրի անդամները այս անգամ անդրադարձան նիստի ավարտին։ Վիճակը մի փոքր կայունացել է, թվերը կրկին մի փոքր նվազել են, արձանագրեց վարչապետը։ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին խնդրում, կոչ եմ անում, հորդորում եմ առաջինը՝ պահպանել հակահամաճարակային կանոնները, մասնավորապես դիմակի կրումն առանցքում, եւ երկրորդը՝ պատվաստվել, որովհետեւ համոզմունք կա, ես գոնե ունեմ այդ համոզմունքը, սեփական օրինակով եմ դրանում համոզվել, որ պատվաստումը այն միջոցն է, որը մեզ կօգնի հաղթահարել կորոնավիրուսի համավարակը եւ խուսափել մահերից։ Դիանա Ռաֆայելյան, Հորիզոն։